Ես ուրախ կլինեմ պատասխանել ձեզ հետաքրքրող հարցերին։ Ինչպես ենք մենք աշխատելու, կա մեկը, որ հարցերը կվերցնի, այո։ Եվ եթե տեխնոլոգիան մեր այցի նպատակները ես փորձեմ բացատրել, մենք տարածաշրջան ենք եկել մի քանի պատճառներով։ Առաջինը այն էր, որ խոսենք հրադադարի պահպանման նկատմամբ հարգանքի ապահովումը, ես համարում գոհացնող եմ, որ հրադադարը ապրիլից հետո ընդհանուր առմամբ հարգանքը ապահովվել է, գիտեմ եղել են դեպքեր, և այդ դեպքերի առիթով մենք կողմերի հետ ուզում ենք խոսել, ու նաև տեղյակ ենք լարվածության մասին շփման գծում, և Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանին։ Երկրորդ նպատակը մեր այցի այն է, որ հետամուտ լինենք նախագահների կողմից բարձր մակարդակի Վիեննայի և Սանկտպետերբուրգի հանդիպումներում ձեռք բերված համաձայնությունները։ Մենք խոսում ենք այդ համաձայնությունների իրականացման մասին, և այսօր ավելի ուշ նախագահ Սարգսյանի հետ էլ մենք կշարունակենք այդ ուղղությամբ քննարկումը։ Եվ երրորդ, մենք որպես միջնորդներ մենք աշխատում ենք տևական խաղաղության ապահովման ուղղությամբ, խաղաղություն, որին արժանի է տարածաշրջանի ժողովուրդը, գաղափարները, առաջարկները, որոնք այժմ բանակցային սեղանին են, տարերը, որոնք մենք ուզում ենք քննարկել նախագահ Սարգսյանի հետ այսօր ավելի ուշ, և մենք ցանկանում ենք դրանց քննարկումը շարունակել, հուսով ենք, որ երկխոսությունը կընթանա ամենաբարձր մակարդակում, և կարծում ենք, որ հնարավորինս շուտ նախագահները հնարավորություն կունենան հանդիպել և շարունակել այդ քննարկումները։ Ես պատրաստ եմ պատասխանել ձեզ հետաքրքրող ցանկացած հարցի։ Արթուր Գրիգորյան, Public TV. Thank you. Մի վարկյան խնդրում եմ սպասեք, համոզվեմ, որ տեխնիկան աշխատում է։ Mr. Ambassador, welcome to Armenia. I hope you again liked Artsakh this time again. You mentioned about the agreements at the recent summits between the president. Several months had passed since then. Why no implementation activities are taking place? Can you point out the reasons for that? And all the documents that are maintained at the OSCE Secretariat, and in those documents there is a reference to Helsinki principles. Can you tell us who is not accepting these three principles as a whole among the parties involved in this issue? Let me start with the Helsinki principle. Կարող եմ հավաստիացնել ձեզ, որ Հելսինկյան սկզբունքները, Հելսինկյան եզրափակիչ ակտում զետեղված սկզբունքները բոլոր կողմերը ընդունել են։ Դա ներառում է ինքնորոշման իրավունքը, տարածքային ամբողջականության նկատմամբ հարգանքը, և նաև հանձնառությունը ուշ չկիրառելու վերաբերյալ։ Ցանկացած հետագա համաձայնության հիմքը պետք է լինեն Հելսինկյան սկզբունքները, Հելսինկյան եզրափակիչ ակտում ամրագրված։ Մենք աշխատում ենք բոլոր երեք սկզբունքների հիման վրա, ինչը դուք շատ լավ գիտեք, և Ադրբեջանը, և Հայաստանը ստորագրել են, և նրանք հետամուտ են իրենց հանձնարություններին, և մենք շարունակում ենք այդ սկզբունքներով առաջնորդվել որպես առաջընթացի համար, մեր քննարկումներում առաջարկելու համար հիմնական ճանապարհ։ Վիեննայում և Սանկտպետերբուրգում հնարավորություն եղավ խոսել մի շարք խնդիրների մասին, ուղղակիորեն նախագահների միջև եղավ այդ խոսակցությունը։ Վիեննայում, ինչպես գիտեք, պետք արտուղարքեր իներ հանդիպման հյուրընկալողը, և քննարկվեց ԵԱՀԿ դիտորդական առաքելության ընդլայնման հարցը,
personal representative of the chairman. Գործող նախագահի անձնական ներկայացուցիչը Կասպարչուկի ղեկավարության ներքո համաձայնություն կար առաջ ընթանալ դեսպան Կասպարչուկի առաքելության ընդլայնման մասով։ Եվ մեր այցի նպատակը այն է, որ մենք որոշ մանրամասների շուրջ հստակեցումներ մտցնենք կապված այս համաձայնությունը կյանքի կոչելու հետ։ Միաժամանակ Սանկտ Պետերբուրգում եւ Վիեննայում քննարկում եղավ հետագա քայլերի մասին բանակցային գործընթացի հետ կապված։ Նախագահները վերստին իրենց հանձնառությունը հայտնեցին խաղաղ բանակցային կարգավորման հարցի վերաբերյալ այս հակամարտության հարցում։ Անշուշտ դերևս կան տարաձայնություններ, անհամաձայնություններ, ոլորտներ, որոնք դեռ քննարկման կարիք ունեն, դրանք բանակցային գործընթացի մասին։ Փաստ այն է, որ երկու նախագահներն էլ, եւ նախագահ Սարգսյան, եւ նախագահ Ալիևը համաձայնել են առաջ ընթանալ խաղաղության ճանապարհով, հասնել մի համաձայնության, որը տևական կարգավորում կապահովի, եւ մենք այստեղ Երևանում նախագահ Սարգսյանի հետ ուզում ենք քննարկել այս գաղափարներից մի քանիսը եւ հստակեցնել հետագա քայլերը։ Լուիզա Սոքիասյան, Առավոտ Դեյլի։ Good afternoon. I would like you just to comment on a recent statement made by President Aliyev, where he mentioned that the maximum compromise they can make on NK is giving the status of an autonomous unit. This is what Azerbaijan is prepared to agree to. And this is consistent with the proposals of the Minsk co-chairs. This is what the statement said. To what extent this statement of the of President Aliyev corresponds to the reality? Well, I understand your question, and you should realize that all elements of the settlement are under discussion. And we want to be open and frank discussion. Եմ ենք ուզում ենք ամբողջական եւ անկեղծ քննարկում ոչ միայն առանձնազրույցներում, որ ունենում են նախագահները համանախագահների հետ, այլ նաեւ ցանկանում ենք, որ նման քննարկում լինի նաեւ հասարակության հետ։ Նախագահ Ալիևը քննարկում է բացել կարգավիճակի հարցի վերաբերյալ Լեռնային Ղարաբաղի։ Սա մի բան է, որ մենք բոլորս պետք է ողջունենք։ Մենք պետք է անկեղծ քննարկում ծավալենք Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի վերաբերյալ։ Դիրքորոշումները կողմերի միջև կարող են նույնական չլինել, բայց կարևոր է, որ այս հարցերը հասարակության քննության, հասարակության դատին ներկայացվեն եւ Հայաստանում եւ Ադրբեջանում եւ նաեւ Լեռնային Ղարաբաղի ազգագրական համար։ Ես Բաքվում ասացի եւ այստեղ էլ կկրկնեմ, որ մենք ողջունում ենք այդ հայտարարությունը նախագահ Ալիևի կողմից արված, ոչ նրա համար, որ դա վերջին խոսքներ, այլ նրա համար, որ նա այս հարցը, այս խնդիրը առաջ է քաշում եւ քննարկման թեմա է դարձնում։ Անկեղծ ասած, բոլոր տարերը, որոնք մաս են կազմելու բանակցային կարգավորման համար, պետք է շրջանառվեն եւ պետք է քննարկվեն ոչ միայն մասնավոր, այլ դրանք պետք է նաեւ հանրության լայն շրջանակների ուշադրությանը ներկայացվեն։ Արփինե Թամրազյան, H2 TV. Thank you. Sorry, I have two questions. What happened in Budapest and what happened in Baku, what was done to Armenians in Baku? After all this, do you believe that people of Artsakh will be able to coexist as part of Azerbaijan? And second, we didn't hear, maybe you were critical, but we didn't hear anything to that effect that you were criticizing the April war. It was just obvious to everyone who started military actions back in April. We would like to understand
whether there will be what will be the consequences of lack of criticism that is targeted to the perpetrator. My dream, and I hope the dream for all Armenians and Azerbaijani people լինի, որ կարողանան ժողովուրդները միմյանց հետ կողք կողքի խաղաղ եւ անվտանգ ապրել։ Ես կարող եմ ձեզ հիշեցնել, որ եղել են ժամանակներ, երբ հայերն ու ադրբեջանցիները կողք կողքի ապրել են։ Երիտասարդ հայերի եւ ադրբեջանցիների սերունդը դա չեն տեսել այդ ժամանակները։ Մեր աշխատանքը որպես միջնորդներ, մեր ջանքերը ուղղված տևական խաղաղության ապահովմանը, բոլորն ուղղված են այս նպատակին, որ եւ տարածաշրջանի ժողովուրդը արժանի է որ ապրեն խաղաղության մեջ, ապրեն անվտանգության մեջ եւ չլինեն հակամարտություններ։ Մենք ուզում ենք կրկնապատկել մեր ջանքերը հասնելու այնպիսի մի կարգավորման, որը ընդունելի կլինի բոլոր կողմերի համար։ Ես հավատացած եմ, որ այդ օրը կգա, երբ մենք կտեսնենք հայերին ու ադրբեջանցիներին, ովքեր կրկին կողք կողքի ապրում են։ Եվ մեր աշխատանքի կարևորագույն տարրերից մեկը այն է, որ մարդկանց միջև շփումները մենք փորձում ենք աջակցել այդ նախաձեռնություններին, եւ հուսով եմ, որ ժամանակի ընթացքում բանակցությունների առաջընթացին զուգընթաց մենք կտեսնենք ավելի շատ նախաձեռնություններ մարդկային շփումների համատեքստում։ Դուք որպես լրագրողներ շատ կարող եւ տաղանդաշատ մասնագետներ եք, եւ կարծում եմ, որ կգա այն օրը, երբ դուք նաեւ առիթ կունենաք աշխատել Բաքվի ձեր գործընկերների հետ, եւ կարծում եմ, որ դուք էլ նրանց կհամարեք կարող եւ արեստավար մասնակիցներ։ Անդրադառնալով ձեր երկրորդ հարցին, մենք բոլորս գիտենք, բոլորս ականատես եղանք իրական ողբերգության ապրիլի սկզբներին, ողբերգություն, որը շատ կյանքեր խլեց։ Ինչ պետք է մենք հասկանանք սրանից, այն ցույց է տալիս, որ մեծ կարևորություն ունի բանակցությունը, խաղաղ կարգավորման ուղղված բանակցությունը։ Ինչպես ես նշեցի իմ խոսքի սկզբում, ապրիլյան ողբերգությունից հետո շփման գծում համեմատաբար հանգիստ իրավիճակ է եղել, ու նաև միջազգային սահմանին, բայց նույնիսկ մեկ զոհը արդեն իսկ չափից շատ է, բայց իրավիճակը ընդհանուր առմամբ հանգիստ է եղել, եւ դա կարևոր հիմք է հանդիսանում այնպիսի բանակցությունների համար, որոնց մենք փորձում ենք ձեռնամուխ լինել, եւ մենք կարծում ենք, որ հարգանքը հրադադարի նկատմամբ եւ այս համեմատական անդորը կշարունակվեն։ Արտակ Radio Liberty. I have three questions. First, I would like just to speak about your press conference in Baku. Azerbaijani and Russian media are saying that you have made such a statement. One of the important return of occupied territories will be one of the key issues to be discussed at the presidential summit. Is this true? And this is my first question. And the second question refers to the statement of Secretary of State John Kerry, the statement that was made some a month ago, saying that there are no conditions in place for the settlement of NK issue. You are basically the one who informs Secretary Kerry about the progress, about the negotiations. So is this truly the situation, and what can be changed with your visit? American side is saying that there are still no conditions in place to resolve the conflict. And the third question, just a little back into the history, former
President Aliyev. He was prepared to give up some territory, and Drubnikov, the Russian co-chair, mentioned that Heydar Aliyev was even prepared to give up some of the territories, speaking of the Key West Agreement. So are you aware whether this was really the case, and what can you add to this? Let me start with my boss, with Secretary Kerry. Over the last several years, երկու նախագահներին եւ քննարկումը արդյունավետ էր արտգործնախարար Լավրովի եւ Ֆրանսիայի պետնախարարի հետ միասին մենք Միացյալ Նահանգները համանախագահների հետ միասին մենք պատրաստ ենք առաջարկել բանակցային ճանապարհով եւ մենք հավատացած ենք որ կա հնարավորություն եւ ես Բաքվում ասացի եթե ոչ հիմա ապա երբ կան գաղափարներ կան առաջարկներ որոնք այժմ սեղանին են գտնվում եւ մենք կարող ենք դրանց շուրջ աշխատել դրանք զարգացնել քննարկումներ են եւ բանակցություններ են ինչ ենք մենք ուզում ենք տեսնել քաղաքական կամք նախագահների կողմից որպեսզի հանձնառություն ստանձնեն առաջ շարժվել այս բանակցություններում եւ ես վստահ եմ որ այդ քաղաքական կամքով մենք կարողանանք առաջընթաց ունենալ։ Կարգավորման հետ կապված մենք խոսում ենք համապաշխակ կարգավորման լուծման մասին։ Ինչ նկատի ունենք։ Դա բոլոր այն տարերն են կարգավորման համար, որոնք պետք է լինեն սեղանին եւ պետք է քննարկվեն։ Մենք չենք կարող ընտրել մի խնդիր եւ դա առանձնացնել համատեքստից դուրս դիտարկել։ Եթե շրջակա տարածքների վերադարձի մասին հարց խնդիր կա, ապա պետք է նաեւ քննարկում լինի անկեղծ, շիտակ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի մասին։ Այլ հարցերի հետ կապված եւս մենք պետք է խոսենք փախստականների վերադարձի մասին, ներքին տեղահանվածների մասին, մենք շիտակ պետք է խոսենք միջազգային խաղաղապահ ուժերի կազմի մանդատի մասին։ Սրանք բոլորը այն տարերն են, որոնք համապարփակ լուծման բաղադրիչներն են հանդիսանում։ Կողմերից ոչ մեկը չի կարող վերցնել, ընտրել միայն այն տարը, որը իրենց համար նպաստավոր կամ ձեռնտու է, սա փաթեթ է։ Ոչ մի բան չի կարող լուծվել, եթե բոլոր հարցերի շուրջ լուծում չկա, այս բոլոր խնդիրները պետք է բաց լինեն քննարկման համար։ Ինչ վերաբերվում է դեսպան Տրուբնիկովին, ես իմ կարդացածից ավելին, այնիշ թերթերում եմ կարդացել, ինքս դրանից ավելի չգիտեմ։ Միգուցե ինչ որ մեկը կարող է հետադարձ հայացք նետել եւ Key West-յան այդ գործընթացի վերաբերյալ ես որ նկատառումներ դրա վերաբերյալ չեմ կարող ներկայացնել, ես էլ ցանոթ եմ այն փաստաթղթերին, որոնք դերևս դուք եք կարտացել, ցանոթացել։ Mr. Ambassador, you referred to Vienna and St. Petersburg. After Vienna and St. Petersburg, I would like to hear a little bit of more clarification. There is an impression after those meetings that Aliyev agreed, then he returned home, and since then he's doing everything not to allow happening any of the agreements.
in their statements, there is nothing about those agreements. And the fact that they are not restarting the war, it's a concession that they are making, and that's what they are trying to show. So after all, what was implemented from the agreements of Vienna and St. Petersburg, and what was it that Azerbaijan tried just to forget after those meetings, and where we are in that process now? First of all, I'm very pleased to say, as I did before, Ես նորից կկրկնեմ մեկ զոն անգամ շատ է, բայց դեսպան Կասպերչիկի առաքելություն հաղորդումների համաձայն բռնությունների մակարդակը ծավալը նվազել է վերջին ամիսների ընթացքում, և իրավիճակը հարաբերականորեն հանգիստ է։ Կարծում եմ, սա նախագահների միջև կայացած հանդիպումների արդյունքն է, Վիեննայի և Սանկտ Պետերբուրգի հանդիպումներում։ Կոնկրետ արդյունքները, որին մասին կարծում եմ ձեր հարցը ուղված էր, դա դեսպան Կասպերչիկի առաքելության ընդլայնումն էր։ Մենք հավատացած ենք, որ դա կարևոր է, նախագահները համաձայնել են դրան, Վիեննայում է եղել այդ համաձայնությունը, և հետո առաքելության ընդլայնման մասին իրենց հանձնարարությունը նրանք վերահաստատել են մեկ անգամ ևս, երբ հանդիպել են Սանկտ Պետերբուրգում։ Իդեալական տարբերակում դա արդեն պետք է կյանքի կոչված լիներ, բայց մանրամասները հստակեցումը դերևս ժամանակ է պահանջում, և վստահ եմ, որ մենք կհասնենք այդ պահին, և այժմ մենք կքննարկենք այսօր նախագահ Սարգսյանի հետ, երեք նախագահ Ալիևի հետ, մենք խոսում ենք այդ մանրամասների մասին։ Կողմերից ոչ մեկը մյուսին չպետք է մեղադրի, սրանք դժվարին հարցեր են, խնդիրներ, որոնք պետք է հստակեցվեն, և դրանց համար ժամանակ է անհրաժեշտ։ Վստահ եմ, որ կգա այդ պահը, և դեսպան Կասպերչիկի առաքելության ընդլայնումը արդեն 20 տարի է այդ առաքելությունը գործում է, դա կլինի կարևոր քայլ կատարված ճիշտ ուղղությամբ։ Christine Alagulyan, Shant TV. I will continue with David's question. What's the reasoning of Azerbaijan, why they are not going ahead with expansion of Kasparchik's mission and also introduction of investigative mechanisms? And recently Aliyev made a statement that there are being pressures on Azerbaijan to recognize NK's independence. What does this mean? And what are the levers that Minsk group can influence on Azerbaijan to follow, to respect its commitments? And if there are no such levers, does this mean that Minsk group needs to change something in its format? Ինչպես ես նշեցի, դեսպան Կասպերչիկի առաքելության ընդլայնումը նախագահների միջև ձեռք բերված համաձայնություններից է, և մենք պետք է որոշ մանրամասների շուրջ համաձայնություն բերենք, բյուջեին վերաբերող հարցերը, հավելյալ մոնիտորների, դիտորդների վարձելու հարցը, բոլոր դետալները պետք է հստակեցվեն, և ես վստահ եմ, որ դա հնարավոր կլինի անել։ Դա մեր այցի նպատակներից մեկն էլ է, այս հարցի շուրջ քննարկում ունենալ նախագահների, արտգործնախարարների հետ, և մենք Վիեննայում իրականացման հարցերի հետ կապված մյուս հարցերին էլ անդրադարձ կկատարենք։ Հետաքննությունների մեխանիզմի հարցը նորից սեղանին է գտնվում, և մենք համանախագահներս աջակցում ենք այդ հարցին, պլան է դիտարկվում, և դա նորից մի այնպիսի հարց է, որը կարող եմ ասել, որ մեր այցի
նպատակներից է, որ մենք կարող այնպես անենք, որ կարողանանք առաջընթաց ապահովել դեսպան Կասպրչիկի առաքելության ընդլայնման մասով։ Ամենաարդյունավետ ճանապարհը առաջարկելու համար երկու նախագահների համար այն կլինի, որ հանձնառություն ստանձնեն բանակցելու, այնպիսի բանակցություն ծավալելու, որը կարգավորում կբերի։ Սա հենց այն է, ինչ մեզ անհրաժեշտ է։ Առանց պայմանների մենք ուզում ենք, որ նախագահները միմյանց հետ խոսեն, մենք պատրաստ ենք հանդես գալ որպես միջնորդել, աջակցել այդ բանակցություններին, բայց մենք ուզում ենք տեսնել քաղաքական կամքը կողմերի մոտ, որպեսզի առաջընթաց լինի, և մենք կարծում ենք, որ նախագահները առիթ կունենան առաջիկայում հանդիպում ունենալ։ Իսկ որ հայտարարությունը կոնկրետ նկատի ունեք, Ալիև? Ալիև confessed that there has been some pressures on him to recognize independence of Nagorno-Karabakh. What would be your comment on this? And the second question, what are the levers that the Minsk group has at its disposal? Վիճակի հարցը Լեռնային Ղարաբաղի կարևոր տարերից մեկն է քննարկում նա։ Դա պետք է այնտեղ լինի, այլ տարբերակ չկա։ Մենք պետք է խոսենք կարգավիճակի մասին, ճիշտ այնպես, ինչպես մենք պետք է խոսենք մնացած հարցերի մասին։ Դա սեղանին շրջանառվող հարցերից է։ Այս հարցերը կարող են մեկնաբանությունների տեղիք տալ, բայց մենք խոսում ենք վերջնական կարգավիճակի, խոսում ենք հանրաքվեի մասին կամ ուղիների մասին, սրանք բոլոր այն հարցերն են, որոնք քննարկվում են, և ես հուսով եմ, որ դրանք նաև հանրային քննարկման մաս կլինեն։ Դա կարևոր է, և դրա համար ես հղում կատարեցի կարգավիճակի վերաբերյալ նախագահ Ալիևի հայտարարությանը, և քննարկումը ոչ միայն այդ հարցի, այլ նաև մյուս տարերի մասին, որոնք ես նշեցի։ Թագուհի Հովանիսյան, Media Max. Ես երևի շարունակ եմ այն գործընկերոջ հարցը. I will probably continue the question of my colleague about the levers. So the co-chairs do not have any mandate, do not have any levers to put pressure on the party which fails to meet its commitments to implement the agreements achieved in Vienna or in St. Petersburg. Are any discussions of applying some sanctions for failure to implement those commitments? Our job as mediators is to facilitate a discussion between the presidents. Աջակցում ենք նախագահների միջև քննարկումներին, բանակցություններին, որոնք կհանգեցնեն կարգավորման։ Նախագահները պետք է միմյանց հետ աշխատեն, և մենք ցանկանում ենք, որ կողմերի միջև լինեն այդ բնույթի շփումներ, այդ բնույթի երկխոսություն։ Մենք ակնկալում ենք, որ կողմերը կատարեն իրենց հանձնառությունները, լինեն դա մասնավոր տրված ստանձնած հանձնառություններ, թե հրապարակավ տրված հանձնառություններ, լինի դա հարգանք հրադադարի ապահովման նկատմամբ կամ այլ հարցերի ապահովման առումով։ Մենք գալիս ենք տարածաշրջան, դա է պատճառը, մենք կանոնավոր պարբերական հանդիպումներ ենք ունենում նախագահների, արտգործնախարարների հետ, և մենք մեր միջնորդական աշխատանքն ենք կատարում, մենք անում ենք այն, ինչ կարող ենք, որպեսի խաղաղ կարգավորման ճանապարհ հարթվի, բայց մենք չենք կարող դա միայն մենք անենք, դրա համար պահանջվում է բարի կամք, քաղաքական կամք նախագահների կողմից, դա միայն միջնորդների ճանկերով չի կարող լինել, Ռուսաստանի, Միացյալ Նահանգների և Ֆրանսիայի միջնորդների։ News AM, Տաթև Ղազարյան. Mr. Ambassador, do you see will on Azerbaijani side to achieve a peaceful settlement? And a second question, is there a specific date for the presidential meeting?
Ես արդեն ավելի քան 3 տարի համանախագահում եմ եւ ես վստահ եմ, որ երկու նախագահներն էլ պատրաստ են Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորմանը կողմերից եւ ոչ մեկը չի ցանկանում պատերազմ, նրանք գիտեն, թե ինչ բարձր գին է վճարվում, եթե հակամարտությունը վերսկսվի եւ ապրիլին մենք դա տեսանք, դա բոլորի համար դա մեծ գին էր։ Մենք չենք ուզում տեսնել հակամարտության ընդլայնում, երկարաձգում։ Իհարկե, երկու նախագահներն էլ, եւ նախագահ Ալիևը եւ նախագահ Սարգսյանը իրական հայրենասերներ են, նրանք իրենց երկրին, իրենց ժողովրդին են հավատում, ես հարգում եմ դա։ Նրանք իմ կարծիքով ամբողջովին պատրաստական են աշխատել համանախագահների հետ քննության առնելու առաջ քաշվող առաջարկները, դա միշտ չէ, որ հեշտ է, եւ պատրաստ են աշխատել գտնելու լուծում, որը հնարավորություն կտա Հայաստանի եւ Ադրբեջանի ժողովրդներին ապրել խաղաղության եւ անվտանգության մեջ։ Նախագահների համար հանդիպման դերևս կոնկրետ օր չկա, բայց մենք ցանկացած պահի, երբ նախագահները պատրաստ լինեն, պատրաստ ենք դա կազմակերպել։ Ռուբինա Մարկոսյան, CivilNet. This is the last question. ՀՀԿ-ի կողմից ընդունելի լինելու կամ Միացյալ Նահանգների, Ռուսաստանի, Ֆրանսիայի համար ընդունելի լինելու հարց է, սա Հայաստանի եւ Ադրբեջանի համար է խնդիր, կողմերը պետք է քննարկեն, չի կարող խաղաղություն պարտադրվել կողմերին։ Նախագահ Սարգսյանը, նախագահ Ալիևը, հակամարտության կողմերը պետք է համաձայնեն, որ արդեն ժամանակն է, որպեսզի խնդրին խաղաղ կարգավորում տրվի։ Դա միջնորդների խնդիրը չէ, որ եթե համաձայնությունը կամ խաղաղության համաձայնագիրը նախագահների համար, մենք աջակցում ենք, մենք միջնորդում ենք, եւ մենք կանենք այն, ինչ կարող ենք, եւ մենք կփորձենք լավ գաղափարներ առաջ քաշել, բայց ի վերջո դա նախագահներն են, ովքեր պետք է որոշումներ կայացնեն առաջարկվելու համար։ Միգուցե ես մի փոքր վերաշարադրեմ հարցը, հասկանում եմ, որ խաղաղության համաձայնագրի դուք չեք կայացնում, այսօրվա խոսակցությունը, որ ընթանում է, կարող է դա ինչ այլ սցենար կարող է լինել, բացի նրանից, որ հրահրել է այս հակամարտությունը խաղաղարարների տեղակայումից զատ։ Կարծում եմ, շատ գաղափարներ են շրջանառվում, եւ ապրիլից սկսած եղել է մի ժամանակահատված քննարկումների, տարերի կարգավորման վերաբերյալ ինտենսիվ քննարկումների համար, եւ սա հեշտ դյուրին խոսակցություններից չէ։ Եթե ձեր հարցը վերաբերում է նրան, թե արդյոք կան նոր գաղափարներ, կարծում եմ շատ գաղափարներ, որոնք կարգավորման են առնչվում, դրանք արդեն տարիներ շարունակ շրջանառվում են, գտնվում են բանակցային սեղանի, դրանք ինչ-որ չեն փոխվում, շրջանակը, որ քննարկվել է նախկինում,
հիմքերը Հելսինկյան եզրափակիչ ակտից, սրանք բոլորը այն տարերն են, որոնք քննարկման մեջ են եղել տարիներ շարունակ, եւ մենք աշխատում ենք նախագահների հետ վերցնելու այդ տարերը եւ ճանապարհ գտնելու դեպի մի կարգավորում, որը բոլոր կողմերի համար ընդունելի կլինի։ Շնորհակալություն։ Thank you.